полностью согласован на уровне министров иностранных дел. Потом в последний момент уже на самом саммите армянские друзья попросили отложить его принятие. До сих пор вот он остается в бумажном виде и не может реализоваться. Реал уже հապկայստեղ կարող է բերել Ռուսաստանի ուժերն են։ Եվ Ռեալ շահեր, այս շրջանում Ռուսաստանը ունի։ Բայց մի բան կարելի ասել 100% որ այսպես կոչված Եվրոդիտորները որևէ բանով չկարողացան ապահովել մեր անվտանգությունը կամ գտնել մեզ, և որ Եվրոպան և Արևմուտքը հնաժարվեց որևէ ճնշում գործածել Ադրբեջանի վրա։ Այս պահին չկա այդ հարցը։ Այսքան ամեն պահին կարող են մտնել։ Ըստ իրավիճակի, ըստ իրավիճակի զարգացման։ Ես չգիտեմ դա որքանով լուրջ է, բայց երևի ինչ-որ հայտարարություններ, որը պետք է ճնշում գործադրի իրենց մտածածով, իրենց կարծիքով, այսպես ճնշում են գործադրում Մոսկվայի վրա։ Я знаю, что, например, армянам мы имеем такую информацию. Они посылают сигнал о том, что давайте-ка вот к нам, прогоняйте русских со своей территории, и пограничников прогоняйте, и то есть, вот в буквальном смысле, военную так, да? базу убирайте, мы будем вам помогать обеспечивать безопасность. Лаврови, Хоскери, Врагин, Вене, Анежище, Микалы, Мэйн, Пастери. Մեր ռեկավարությունը հայտարարել է, որ Ռուսաստանը սպառնալիք է մեր անվտանգության համար, մի քանի անգամ ասել է, որ պետք է դուրս գա հարկից։